տարիների համար դարձել է պատուհան։ Տանիքներից սառցաբեկորներն ու մեքենաները վնասում, քաղաքական ժողովրդի փոխհատուցում չի լինում։ Դա ո՞նց է լինելու։ Հիմա եթե շատները ասում, մի հատ պաշտոնյայի ավտո լիներ, 06-ը կսարքեին Համեր, 2 կիլոգրամ սառցը կսարքեին մի տոննա, ի՞նչ պիտի անի այդ ժողովուրդը։ Բնականաբար կլինի, բնականաբար, որ ձումը տեղումները շատ են եղել, ջերմաստիճանի հանգում ենք ունեցել և ընդհանուր եղանակային պայմանները թե Երևան քաղաքում, թե մեր մարզերում այդքան լավաճապում չի։ Հիմա արդեն գարուն է և աշխատանքները վարչական շրջանների կողմից ակտիվ իրականացվում են, եթե կա խնդիրներ առանձին պետք է ուսումնասիրենք, որքան են ներկայացնում։ Իսկ ճումա մեղավորը համատիրություններն են, որտեղ բնակիչներն ասում են, վճարում են, կատարում են, շատ ներողություն էլի պարոն քաղաքապետ, դրա մեջ մտման նաև տանիքի մաքրելը, բայց չեն մաքրել։ Ես դարձիկ չեմ ուզում այդտեղ, կարող է նաև դեպքեր լինել, որ սեփական կառույցից դա ժողովուրդը կրակ